Մոտ 10 տարի է Էջմիածնի Բաղրամյան փողոցի 20 Ա շենքի կոյաջերերը հոսում են դեպի նկուղ, թուլացնելով բազմաբնակարանի հիմքերը։ Շենքը կառուցվել է 1974 թվականին մասնագետների պնդմամբ կոպիտ խախտումներով։ Դա է պատճառը, որ Վիոլա Ջուր ընկերության արմավիրի տեղամասում դժվարանում են կանխարգելել կամ վերացնել վթարները։ Դեռ սովետական միության տարիներից կառուցված է մագիստրալ անաստմա շենքի տակով։ Տարօրինակ է, բայց այդպես է սպային։ Մագիստրալ շենքի տակտա էլի չենք կարա քանդենք, այդ են պատճառաբանություն բռնում, բայց այնի մեզի չէլ խանգարում, ոչ էլ ինչ-որ մի տեղից դուրս է տալի։ Այն անդեղից գետիպես հոսում է, լսվում է պատվալը։ Բայց պարզվել է, որ կոյաջրերը նկուղ են լցվում ոչ թե շենքի տակով անցնող խողովակաշարի վթարի պատճառով, այլ քանդված դիտահորերի։ Քայքայված քարու հողով լցված հորերում տեղ չգտնելով ջուրը ճանապարհ է հարթում դեպի նկուղ։ Բնակիչների ասելով, կեղտաջուրն այնքան է բարձրանում, որ մինչև օրվա վերջ ողողում է նաև մուտքը։ Դիտահորը քանդվել է, ոչ մի պատ չունի։ Հողն անդեղ, հողից արդեն իր ճանապարհը գտել է ջուրը, լսում է ստեղ պատվալը։ Էսի մի օր կարող է շենքը ցենս սիրուն։ Էթա անթատակ։ Հակասանիտարական պայմաններում ապրելը դժվարանում է հատկապես ամռանը։ Իսկ ձմռանը ճիշտ է, տարատեսակ միջատներն ու կրծողները պակասում են, բայց գարշահոտից ազատվել չի լինում։ Վատ հոտի պատճառով բնակիչները անհարմար են զգում հյուր ընդունել։ Մեր տան մեջ 3-րդ հարկ ենք։ Միջանցքից հոտը գալիս է, կուխնյայից գալիս է։ Մենակ մերը չէ, 3-րդ հարկը բան։ Հետո միգրիսները կդուրս գան։ Բազմաբնակարանի բնակիչները փորձել են խնդիրը համատիրության միջոցով հասցնել Վիոլա Ջրին, բայց գործը տեղից չի շարժվել։ Մի տղա զանգեց, բայց կոյուղին լցվում է մեր դուրսը, ասեցի այդ կոյուղին մեր գործը չի, դուրսը Վիոլա Ջրինն է, բայց ասի ես եկեք հարևաններով հավաքվենք, իրար հետ գնանք, մտնենք այնտեղ, չեկան։ Վիոլա Ջուր ընկերության արմավրի տեղամասից ասացին, դիտահորերը մաքրելու խնդիր ունեն, որովհետև բնակիչները զավթելու ցանկապատել են բակի այն հատվածը, որտեղ հորերն են։ Հնարավոր չէ տեխնիկա մոտեցնել, չնայած ասացին, մաքրելն էլ հարցի լուծում չէ։ Այս պահին մենք նախատեսել ենք դիտահորերը վերանորոգել, այսինքն փոխարինել նորով, որի աշխատանքները նախատեսված է սկսել մյուս շաբաթվանից։ Կարծում եմ դրանից հետո արդյունքը մոտ 80-90%-ով կկարգավորվի։ Նոր դիտահորեր տեղադրելուց եւ նկուղ լցվող կոյաջրերի հոսքը կասեցնելուց հետո բնակիչները կմաքրեն, անպետք իրերից կազատեն նկուղն ու կդարձնեն ապաստարան։ Հայկ Շասլանյան, Հայկ Պետրոսյան, Լուրեր։